Ողջույն հարգելի հայրենակիցներ, Մայր Հայաստանը շարունակում է իր ակցիաները։ Մենք դեմ ենք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին, որոնք իրականացվում են սահմանազատման և սահմանագծման անվան տակ։ Դա մեծագույն խաբերություն է, որը հրամցնում է մեր հասարակությանը, և մենք ոչ ենք անում բոլորին նախ ակտիվ դիրքորոշում արտահայտել այս ամենի վերաբերյալ, և երկրորդը իրենց քայլը կատարել, մասնակցել այն քաղաքական պրոցեսներին, որոնք տեղի են ունենում, ինչպես հայտնի է, Տավուշը հոն հայրենիքի շարժումը մայիսի 9-ին լինելու է Երևանում, մենք բոլորս միասնաբար պետք է աջակցենք, սատարենք այդ գործընթացին, և մենք համոզված ենք, Մայր Հայաստանը համոզված է, որ միայն ներքին քաղաքականության փոփոխության պարագայում է հնարավոր և արտաքին և ներքին մարտահրավերները հաղթահարել։ Այս պահին գտնվում ենք Երևանի Շենգավիթի համայնքում, և մեր ուղղակի շփումներով քաղաքացիներին կտեղեկացնենք մեր դիրքորոշման մասին, և նրանց կոչ կանենք ակտիվանալու, չլռելու և իրենց ձայնը բարձրացնելու։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ դիմում է Մայր Հայաստան շարժումը, և կոչ անում ուշադիր հետևել Հայաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումներին։ Հայաստանի իշխանությունը միակողմանի զիջումների է գնում, ես սպասարկում Թուրքիայի ու Ադրբեջանի օրակարգը։ Տավուշում միայն 4 գյուղի խնդիր չէ, Տավուշում վճռվում է Հայաստանի անվտանգության ճակատագիրը։ Տավուշում զիջումները հանգեցնելու են նոր զիջումների, նոր կորուստների, և ի վերջո հարվածը տակ է հայտնվելու Երևանը։ Հարգելի հայրենակիցներ, մենք աջակցում ենք Տավուշը հարուն հայրենիքի շարժմանը, և մեր բոլոր ջանքերը ներդնելու ենք, որպեսզի մեր քաղաքացիները իրենց բողոքի ձայնը բարձրացնեն և ակտիվորեն մասնակցեն հասարակական քաղաքական գործընթացներին։ Մի լրեք, հստակ արտահայտեք ձեր տեսակետը, և դեմ դուրս եկեք միակողմանի զիջումներին։ Մենք ցանկանում ենք, որպեսզի քաղաքական փոփոխությունները լինեն խաղաղ, անցնցում, անարյուն։ Գործող իշխանությունը ամեն ինչ անելու է, որպեսզի լինեն ցնցումներ հանուն իրենց աթոռի։ Հանրային լայն մոբիլիզացիան հնարավորություն կտա բոլորիս խուսափել ցնցումներից և Հայաստանում հասնել անհրաժեշտ փոփոխություններին։ Հարգելի քաղաքացիներ, սիրելի շենգավիցիներ, բոլորդ ձեր բողոքի ձայնը բարձրացրեք և մեկ մարդու պես մասնակցեք մայիսի 9-ին սկիզբ առնող քաղաքական գործընթացներին։ Մենք ձեզ կոչ ենք անում լուր չմնալ, քանի որ լուրը դա հանցակցության նշան է, չեզոքությունը հանցակցության նշան է։ Այս հարաբերական խաղաղությունը և անդորը հիմա որ կա Երևանում, կարող է մեկ օրում, մեկ շապատում փլուզվել, եթե մենք առաջնորդվենք թշնամու թելադրանքով և միակողմանի զիջումների գնանք Տավուշի մարզում։ Տավուշում իրականացվող այսպես կոչված սահմանազատումը դա փաստացի նշանակելու է այդ տարածաշրջանում հայկական բնակավայրերի ոչնչացում, քանի որ ադրբեջանական զորքերի ազդեցության տակ գտնվող այդ ռեգիոնում հնարավոր չի լինելու ապրել։ Դա նշանակելու է նաև ենթակառուցվածքների, ճանապարհների ոչնչացում մեր երկրի հյուսիսային հատվածում, որը ևս լրջագույն սպառնալիք է լինելու Հայաստանի անվտանգության համար։ Մի լրեք, չեզոքություն մի պաշտպանեք, հստակ արտահայտեք ձեր քաղաքացիական ու հայրենասիրական տեսակետը, և մերժեք Հայաստանին պարտադրվող միակողմանի զիջումները։ Մենք ձեզ կոչ ենք անում միանալ և մերժել
այս միակողմանի զիջումնային քաղաքականությունը։ Միացիր, որ փոխել։ Միացիր, որ փոխել։ Միացիր, որ փոխել։ Միացիր, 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 միացիր։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի իշխանությունը Տավուշի մարզում գնում է միակողմանի զիջումների, դա ներկայացնելով որպես խաղաղության հասնելու ծրագիր։ Մենք մերժում ենք և դատապարտում ենք միակողմանի զիջումների քաղաքականությունը, որը լրջագույն սպառնալիք է դառնալու Հայաստանի անվտանգության համար։ Հարգելի հայրենակիցներ, մեզ պատրաստվող զիջումները վերջերով և մեր միասնական դիրքորոշմամբ չորթագրենք նոր քաղաքականություն, որը հնարավոր է լինելու միայն նոր իշխանությունների և նոր թիմի միջոցով։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը սպառված է և միայն նոր իշխանությունների միջոցով է հնարավոր կանգնեցնել զիջումների այս շղթան։ Հարգելի շենգավիցիներ, հարգելի հայրենակիցներ, հարգելի շենգավիցիներ, մենք ձեզ կոչ ենք անում անտարբեր չմնալ Տավուշի մարզում տեղի ունեցող իրադարձություններին։ Մենք ձեզ կոչ ենք անում ակտիվորեն մասնակցել քաղաքական գործընթացներին և ձեր հստակ դիրքորոշմամբ փոխել ստիպել այս իշխանություններին հրաժարվել միակողմանի զիջումների քաղաքականությունից, կիրանցում, ոսկեպարում, պաղանիսում, բերքաբերում վճռվում է ոչ թե այդ գյուղերի ճակատագիրը, որը հայկական կողմի համար ողբերգական է լինելու, այլ վճռվում է Տավուշի մարզի, մեր մյուս մարզերի և ի վերջո ամբողջ Հայաստանի ճակատագիրը։ Ձեզ խաթում են, թե իբր մենք այլ ընտրանք չունենք և պետք է գնանք զիջումների։ Ընդ որում, ասում են խաղաղություն չենք խոստանում, բայց միգուցե հույս կարող ենք ունենալ, որ թշնամին բարեգութ կգտնվի, բարեհոգի կգտնվի, կխղճա մեզ և մեզ կշպրտի խաղաղության ինչ-որ թուղթ։ Դա մեծագույն խաբերություն է, որը հրամցում է մեր ժողովրդին և մենք պետք է մերժենք այդ քաղաքականությունը։ Մայր Հայաստանը կոչ է անում ակտիվորեն մասնակցել մեր ժողովրդի կողմից մղվող միասնական պայքարին։ Միայն միասնական ուժերով է հնարավոր հաղթահարել այն մարտահրավերները, որոնք ոչ միայն թշնամիներից են գալիս, այլ նաև Հայաստանի վարած քաղաքականության արդյունքում է տեղի ունենում այն ամենը, ինչը սպառնում է մեր անվտանգությանը։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի շենգավիցիներ, Տավուշի հարցը բոլորիս է վերաբերում։ Եթե Տավուշում զիջումների գնանք, ապա Հայաստանը կընկնի Արցախի օրը։ Արցախում էլ էին մտածում, որ իրենց հետ ոչինչ տեղի չի ունենա։ Նիկոլ Փաշինյանը խաթում էր, թե իբր Արցախի կարգավիճակի հարցում, եթե նշաձողը իջեցնենք, ապա թշնամին կհամաձայնի խաղաղություն ու անվտանգություն ապահովել։ Մենք ունեցանք ճիշտ հակառակը, մենք տեսանք, որ Արցախը կորավ Նիկոլ Փաշինյանի ու Ալիևի համատեղ քաղաքականության արդյունքում։ Մենք ստացանք 120,000 փախստականներ, քանի որ զիջեցինք մեր դիրքերը և հույսներս դրեցինք թշնամու բարեհոգության ու խղճի վրա։
Մենք ձեզ կոչ ենք անում այս ամենից դասեր առնել, չզիջել, չընկրկել և պայքարել Հայաստանի անկախության, անվտանգության ու խաղաղության համար։ Հարգելի շինգավիցիներ, միացեք այս պայքարին և ձեր ձայնը բարձրացրեք հանուն Տավուշի, հանուն Հայաստանի։ Միացիր! Ո՞ր փոխել! Միացիր! Ո՞ր փոխել! Միացիր! Ո՞ր փոխել! Միացիր! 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 Բայ Հայաստան ժողովրդական շարժումը ողջունում է ձեզ։ Բայ Հայաստան ժողովրդական շարժումը այս օրերին Երևանի փողոցներում շարունակելով մեր մարզային հանդիպումները բոլորին կոչ է անում պատարվել չմնալ երկրում և երկրի շուրջ կատարվող իրադարձությունների վերաբերյալ։ Բայ Հայաստան ժողովրդական շարժումը լիակատար աջակցություն է հայտնում Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը։ Առաջիկա մայիսի 9-ից կապ հավաքող շարժումը վերաբերելու է Հայաստանի Հանրապետության ճակատագրին և մեզնի թյուրախանչուրը պետք է անմասն մնա կատարվող իրադարձությունների վերաբերյալ։ Մենք պետք է մեր վճռական բողոքի ձայնը բարձրացնենք մեր իշխանությունների կողմից տարվող միակողմանի զիջումների քաղաքականությանը։ Ու հատկապես ցավալի է, որ անգամ իսկ այդ միակողմանի զիջումները իշխանությունները պարզ ասում են, որ անգամ այդ զիջումները չեն բերելու այդքան բաղձալի երաշխավորված խաղաղությունը։ Այսինքն ինչ էլ անել և նույն է պատերազմի սպառնալիքը ծախված է հայոց պետականության գլխավերևում։ Սիրելի շենգավիցիներ, Բայ Հայաստան ժողովրդական շարժումը անցած սեպտեմբերի այս փողոցներում ձեզ կոչ էր անում ոչ ասել այս իշխանությունների քաղաքականությանը, Բայ Հայաստանը ընտրություններին մասնակցել անվտանգության կարգախոսներով և ընտրությունների փոխոտերի ունեցածը ստանալով հաստատեցի մեր մտավախությունները, որ այս իշխանությունների օրոք մենք բաղդած ենք միայն նոր կորուստների, նոր զոհերի, նոր պատատների, նոր դվաստացողների առաջ։ Բայ Հայաստան ժողովրդական շարժումը բոլորին կոչ է անում մաս կազմել համաժողովրդական ընդվզման ալիքին, մեր փոխարեն ոչ ոք չի լուծելու մեր երկրի առջև ծառացած խնդիրները։ Յուրաքանչյուրս ունի ասելիք, Հայաստանի Հանրապետության քաղաքացու ազդագիրը բոլորիս օժտում է թե իրավունքներով, թե պարտականություններով։ Տեր է պետք անդել երկրի ճակատագրի հակառակ պարագայով լռությունը համարվելու է օրվա իշխանությունների վարվող քաղաքականությանը համերաշխություն։ Բայ Հայաստան ժողովրդական շարժումը բոլորին կոչ է անում շարժմանը և փողոցներում մեր քաղաքացիներին ընդվզմանը և պայքարին միանալու համոզված կոչ է անում։ Ու եվ ուրեմն միացեք, ո՞ր փոխել, միացեք, ո՞ր փոխել, միացեք, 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 Սիրելի շենգավիցիներ,
ուրախանում է բոլորին։ Եվ հիշեցնում որ Տավուշի միակողմանի հանձնման տարբեր մնալու իրավունք չունենք։ Մեզ ասում էինք, որ Արցախը հանձնում է, որպեսզի մենք հանգիստ, երջանիկ ապրենք։ Հանձնեցին Արցախը, բայց մենք ապրում ենք ավելի դժբախտ և ավելի անհանգիստ։ Մեր երկրի սահմանները այսօր առավել քան վտանգավոր են։ Մենք ասում ենք, որ այս ինչ որը այլևս չի պահելու հայոց սահմանը, այլ թուրք ասկյարն է պահելու Հայաստանի Հանրապետության արյունով սրբացած սահմանները։ Սիրելի շենգավիցիներ, շատ հաճելի է, որ ամեն մեկն իր կենցաղով անտարբեր երկրում կատարվելիք այս դաշան իրականությանը ապրում է։ Մի եղեք անտարբեր, պետք է բոլորս մտահոգ լինենք և մաս կազմենք այն պայքարին, որը հանուն Տավուշի է։ Տավուշը պահելով հայկական, հայկական ենք պահելու Երևանը։ Շենգավիթը Երևանի ամենահին բնակավայրերից մեկը, Շենգավիթի բնավայրով, Կարմիր բլուր Թեշեբայինի ամրոցով, որը նեք թշնամին համարում էր իր պատմամշակութային կոթողը։ Արդյոք սիրելի Շենգավիթի, դու պատրաստ ես Շենգավիթը տալ թուրքին ու ասել, որ դա թուրքական էր, որ դժբախտ էր և դժգույն։ Սիրելի Շենգավիթի, Տավուշը Հայաստանի Հանրապետության ամենապաշտպանված սահմանն է։ Մենք հանձնելով Տավուշը հանձնելու ենք և հայոց դարպասները բացելու ենք նենք թշնամու երախի առաջ։ Այլևս անհետ կորելու են մեր երիտասարդները, մենք բոլորս դառնալու ենք սկավոր։ Այո, ես ահազանգում եմ, մենք ահազանգում ենք, որ անտարբեր մնալով, սեղանների մոտ սուղ չխմելով, սոցիալական ցանցերում անտարբեր մնալով, կորցնելու ենք նաև Երևանը, ողջ Հայաստանի Հանրապետությունը։ Ուստի, որպեսզի մենք էլ չդառնանք վտարանդի, չդառնանք փախստական, ինչպես մեր քույրերն ու եղբայրները Արցախի Հանրապետությունից դուրս եկան, մի իրենց հաքի հագուստով դուրս եկան, տարիների իրենց դառը քրտինքը վաստակը թողնելով թշնամու, նույն ձևով Աստված մի արասց է, մեր անտարբերության դեպքում մենք ենք դառնալու փախստական, եթե ոչ թուրքի յաթաղանի միս։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի շենգավիցիներ, Մայր Հայաստան շարժումը այսօր իրազեկում է, կոչ է անում մասը կազմել հանուն Տավուշի պայքարի, դուրս գալ պայքարի, պայքարել այսօր, որ վաղը չբռնել ճանապարհը փախստի, մորթվելու։ Հիշում եք, ինչպես 44-օրյա պատերազմից հետո մենք փնտրում էինք մեր անհետ կորածների, մենք ունեցանք հազարավոր զոհեր, մի հոսքի սերունդ երևարվեց և թուրքի բանտում են։ Այս սարսափելի օրերը Աստված չանի, բայց սպասելու են մեզ, եթե մենք շարունակենք անտարբեր մնալ Տավուշի կործանմանը։ Կործանվեց Արցախը, եթե կործանվի Տավուշը, արդեն մենք հայտնվելու ենք Ադրբեջանի երախում, թուրքի երախում։ Մի եղեք անտարբեր, մաս կազմեք հանուն Տավուշի պայքարին և սիրելի շենգավիցիներ, Մայր Հայաստանը կոչ է անում նաև սոցիալական բոլոր հարթակներում հանդես գալ հեշթեգերով, հայտարարություններով, որ դեմ ենք Տավուշի միակողմանի հանձնումների, դեմ ենք կեղծ ու թվացյալ խաղաղության անվան տակ Հայաստանի ամենապաշտպանված սահմանը թուրքին հանձնելու։ Գոնե սոցիալական հարթակներում մեր ակտիվությամբ ցույց տանք հայի արժանապատվությունը, վերգտնենք մեր պայքարի ոգին ու կորովը, որպեսզի հայ սիմվորը հպարտորեն կանգնի Հայաստանի Հանրապետության սահմանին, և ոչ թե, ինչպես այսօր են մեզ ասում, թուրք ասկյարները սահմանապահի անվան տակ հսկեն հայոց սահմանը։ Սիրելի երիտասարդություն, հայ
Այդ Հայաստան շարժումը ձեզ հորդորում է, խնդրում և ինչ որ դեմ նաև պահանջում, սոցիալական հարթակներում լինել ակտիվ, հայտնեք ձեր կարծիքը, որ դեմ եք Տավուշի միակողմանի հանձնմանը, հիշեք, Տավուշը կորցնելու ենք Հայաստանը, կորցնելու ենք Երևանը, և այլևս մեզ ասելու են, որ սա Հայաստանի Հանրապետություն չէ, այլ Արևելյան Ադրբեջան է, կամ Արևմտյան Ադրբեջան է, և Երևանն էլ Երևան է։ Սիրելի շենգավիցիներ, նորից հիշեցնում եմ, որ այս Հայաստան ժողովրդական ծառայությունը այսօր Տավուշից հետո հանձնելու են Լոռին, հանձնելու են Շիրակը, Եղարքունիքը, Արարատը, Արմավիրը, Սյունիքը, Վայոց ձորը և ի վերջո հասնելու են Երևանին։ Մեր անտարբերությամբ մենք իրավունք չունենք այս հանցակցության մասը կազմելու։ Մենք պարտավոր ենք բարձր գտնվել, հայի արժանապատվությունը բարձր պահել։ Մեր սիմվոլների թափած արյան գինը հասկանալով, գիտակցելով մեր հայրենիքի սահմանները անառիկ պահեց մեր սիմվոլով, հայ քաջարի սիմվոլով։ Ուստի մենք կոչ ենք անում լինել ակտիվ, պայքարի մասը դառնալ, դեմ արտահայտվել և իրական կյանքում, կենցաղում, ամեն օր, ասել, որ դեմ եք Տավուշը Ադրբեջանին հանձնելուն, դեմ ենք Տավուշը միակողմանի զիջելուն, դեմ ենք Հայաստանի Հանրապետության որևէ մասը թշնամուն հանձնելուն և մաս կազմենք այն պայքարին, որը այսօր ծավալվել է հանուն Տավուշի, ասել է թե հանուն Հայաստանի Հանրապետության։ Միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք։ Հայերի հայրենակիցներ, մայր Հայաստանը կոչ է անում մեկ մարդու պես մասնակցել մայիսի 9-ից սկիզբ առնող ժողովրդական ազգային ազատագրական պայքարին։ Մենք դեմ ենք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին, որը մեր ժողովրդին հրամցվում է որպես խաղաղության հասնելու ճանապարհ։ Իրականում Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը պատերազմ ու պարտություն է բերում։ Եկեք ողջունենք ծափարություններով մեր քաղաքացիներին, ողջունում ենք ձեզ, հարգելի քաղաքացիներ, մի լրեք ձեր տեսակետը հայտնեք հրապարակապ և հայտարարեք, որ թեմ եք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումների, այն ինչ տեղի ունեցավ Արցախում այդ միակողմանի զիջման հետևանքեր։ Հիմա նույն քաղաքականությունն իրականացնում են Հայաստանի հետ կապված։ Եթե մենք մտածենք, որ Տավուշի 4 գյուղերի խնդիր է և դա մեզ չի վերաբերում, ապա այս ամենը կարող է ավարտվել Երևանի հանձնմամբ։ Պետք է թույլ չտանք, որպեսզի Թուրքիայի ու Ադրբեջանի օրակարգը, միակողմանի զիջումների օրակարգը յանքի կոչվի և Հայաստանը հայտնվի անվտանգային լրջագույն մարտահրավերների առաջ։ Հարգելի շենգավիցիներ, սիրելի քաղաքացիներ, մի լրեք, ձեր ձայնը բարձրացրեք և դեմ արտահայտվեք Տավուշում միակողմանի զիջումներին։ Նիկոլ Փաշինյանը խաբում է, թե իբր խաղաղություն է բերելու, բայց նույնը նա ասում էր Արցախի ժամանակ, և մենք կորցրեցինք Արցախը, ես ստացանք 120,000 արցախահայ փախստականներ։ Հիմա նույնը կարող է տեղի ունենալ Հայաստանի հետ։ Մենք ոչ ենք անում ձեզ, ողջունում ենք։ Հարգելի քաղաքացիներ, միացնաբարություններով ողջունենք։
ապրենք, մենք պատրաստ ենք, Մայր Հայաստանը պատրաստ է մեր միասնական ջանքերով անցնել բոլոր փողոցներով, տներով, մայթերով, գյուղերով, քաղաքներով և Իսրայնը տագնապի ու ազանգի ցայրը բարձրացնել անուն Տավուշի ու Հայաստանի համար մղվող պայքարով։ Մի մտածեք, թե Տավուշի չորս գյուղերը ձեզ չեն վերաբերվում, այդպես մտածում էին նաև նրանք, ովքեր կարծում էին, որ Արցախը զիջելով Հայաստանի համար խաղաղություն ու անվտանգություն է ապահովելու։ Դա մեծագույն խաբեություն էր, որ իրականացրեց Հայաստանի իշխանությունը։ Հիմա նույնը իրենք անում են Տավուշի մարզում, ասում են այս չորս գյուղերը, որ զիջենք, վշտամին միգուցե մեզ խաղաղություն պարգևի։ Դա սոտ է, դա խաբեություն է, ազգային անվտանգությանը սպառնալ փող մեծագույն վտանգ է։ Հարգելի շենգավիթներ, այսին ից կիրբարնող համաժողովրդական պայքարին ձեր բերեք ձեր ուղղակի և անմիջական մասնակցությունը։ Սիրելի քաղաքացիներ, մենք ողջունում ենք ձեզ, մենք ձեզ կոչ ենք անում, լուր չմնար, ողջունում ենք ձեզ, Մայրիկ ջան, ողջունում ենք, մենք ձեզ կոչ ենք անում, լուր չմնար, ձեր ձայնը բարձրացնել, որպեսզի Երևանը հանգարժե լիվան չդառնա։ Ադրբեջանը չի թաքցնում, որ խնդիր ունի ամբողջ Հայաստանը գրավել, եթե մենք մի տեղ զիջումների գնացինք ու պարտ չդարձավ, թե հետագա սահմանազատումն ու սահմանագծումը ինչպես է իրականացվելու, ապա մենք անընդհատ զիջելով, մաս-մաս զիջելով, անընդհատ ունենալու ենք կորուստներ և ի վերջո կանգնելու ենք պատերազմի առաջ։ Իսկ պատերազմի պարագայում այս իշխանությունները մեզ համար արդեն ապացուցել են, որ իրենք միայն պատմություն են բերում։ Ողջունում ենք ձեզ։ Հարգելի հայրենակիցներ, օրվա իշխանությունը խաբում է, թե իբր Հայաստանը դաշտակիցներ չունի, մենակ է ես պիտած է լինելու զիջումների ճանապարհով ակնկալել, որ կարող է խաղաղություն լինել։ Իրականում այս իշխանությունն է մենակ, Հայաստանը ունի բնական դաշնակիցներ և այդ բնական դաշնակիցները մեզ համար, մեր հետ համատեղ կարող են մեր տարածաշրջանում խաղաղություն ու անվտանգություն ապահովել։ Մենք առաջին հերթին բնականաբար պետք է ապավինենք մեր բանակին, մեր դիվանագիտությանը, մեր ժողովրդի միասնությանը, բայց չի կարելի մնալ նաև առանց դաշնակից, իսկ առանց դաշնակից մնալու այսօրվա պատկերը օրվա իշխանության դարած քաղաքականության հետևանք է։ Հարգելի հայրենակիցներ, մենք ձեզ կոչ ենք անում չլռել, ձեր տեսակետը հայտնել Տավուշում տեղի ունեցող միադարձությունների կապակցությամբ։ Հարգելի շենգավիթներ, ձեր տեսակետը շատ կարևոր է, շատ անհրաժեշտ և ցանկալի է, որ տեղի ունենա մեր ժողովրդի համախմբումն ու միասնությունը հանուն Տավուշի և հանուն հայրենիքի։ Սա միայն չորս գյուղերի խնդիր չէ, սա Շենգավիթի խնդիրն է, Արաբկիրի խնդիրն է, Կենտրոնի խնդիրն է, բոլորիս խնդիրն է։ Մենք պետք է միասնական ջանքերով տեր կանգնենք Տավուշի չորս գյուղերին, դրանով իսկ տեր կանգնելով մեր երկրի անվտանգությանը։ Մի մտածեք, որ Տավուշցիների խնդիրը Տավուշցիներինն է ու միայն իրենցը, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է հանձնարություն ստանձնեն և տեր կանգնեն մեր հայրենիքին։ Ես թշնամին պարտադրում է միակողմանի զիջումներ Տավուշում և այդ պարտադրանքին ընդառաջ է գնում օրվա իշխանությունը։ Մենք կողմ ենք
Հայաստանի ներսում քաղաքական փոփոխությունների եւ կողմենք, որպեսզի այդ փոփոխությունները տեղի ունենան առանց ցնցումների, քաղաք ճանապարհով, առանց արյան։ Դրա կարևորագույն երաշխիքը մեր ժողովրդի ցանկվածային մոբիլիզացիան է։ Եթե մեր հասարակությունը մեկ մարդու պես ոտքի կանգնի և տեր կանգնի Տավուշին, տեր կանգնի Հայաստանի և իր բողոքի ձայնը բարձրացնի, ապա օրվա իշխանությունը չի կարող ուշ կիրառել, ոստիկանությունը չի կարող կատարել Ապուրինի հրահանգները և մեր հասարակությունը հնարավորություն կստանա առանց ցնցումների դուրս գալ ստեղծված իրավիճակի։ Հարգելի ցեղարիցիներ, շատ կարևոր է, որ դուք ձեր ձայնը բարձրացնեք, կլինի դա սոցիալական ցանցերով, հրապարակներով, ձեր անձնական զրույցներով, աշխատավայրերում, ամենուրեք, և հայտարարեք, որ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը լեգիտիմ չէ, չի բխում Հայաստանի քաղաքացիների և մեր երկրի շահերից, և պետք է միասնական ջանքերով մերժել այդ միակողմանի զիջումները։ Մայր Հայաստան շարժումը իր աջակցությունն էլ հայտնել Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը, և մենք մեր բոլոր ռեսուրսներով նպաստելու ենք Հայաստանում անցնցում, խաղաղ և անհրաժեշտ քաղաքական փոփոխությունների։ Միացեք մեզ, միացեք մեր ժողովրդի միասնական պայքարին և միասնական ջանքերով փոխեք ստեղծված իրավիճակը։ Միացեք, որ փոխենք։ Միացեք, որ փոխենք։ Միացեք, որ փոխենք։ Միացեք, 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 միացեք։ Սիրելի շենգավիցիներ, ինչպես նախորդ տարվա սեպտեմբերին, այժմ Մայր Հայաստան շարժումը նորից Երևանի փողոցներում է, մեր երկրին սպառնացող անվտանգային սպառնալիքների վերաբերյալ ահազանգով, որվա իշխանությունները չեն էլ թաքցնում, որ պատրաստ են միակողմանի զիջումների և արդեն սկսել են կտոր-կտոր, ծվեն-ծվեն Տավուշի հատվածում անցնել Հայաստանի վարչական սահմաններում գտնվող հողատարածքները։ Մայր Հայաստանը բոլորի կոչ է անում տեսակետ արտահայտել ձեր սոցիալական հարթակներում, ձեր միջավայրերում, ձեր շփումների ընթացքում պատրաստ լինել միանալ սեպտեմբերին։ Մենք ողջունում ենք, Մայր Հայաստանը ողջունում է ձեզ։ Բոլորից կոչ ենք անում պատրաստ լինել միանալ սեպտեմբերի 9-ից վերստին նոր թափ հավաքող համաժողովրդական ընդգծման ալիքի, այլևս պայքարը կրում է պետությունը պահպանելու, Հայաստանի Հանրապետությունը փրկելու բնույթ։ Սիրելի շենգավիցիներ, Տավուշում այժմ այս պահին հարվածի տակ է Հայաստան մտնող կոմունիկացիոն հանգույցը, դե Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը, դե Հայաստան մտնող գազատարը, դե Հայաստան մտնող ինտերնետային բալուխը և առհասարակ Տավուշի և Լոռու ազգաբնակչությունը հայտնվելու է թշնամու ուղիղ նշանառության տակ։ Մայր Հայաստան ժողովրդական շարժումը պայքարի ահազանգ է հնչեցնում և հիշեցնում ենք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ազնագիրը յուրաքանչյուրից օժտել է թե իրավունքներով, թե պարտականություններով։ Մեր փոխարեն ոչ ոք մեր խնդիրները չի լուծելու, պետք է տեր կանգնել երկրին, որովհետև մայրաքաղաքի ջրհեղեղներից սկսած մինչև սահմանի անվտանգություն,
ունի ընդամենը մեկ հաստիատեր, դա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է, որը արտաքին սպառնալիքի առաջ ծնկի եկած տալիս է ու շարունակելու է տալ։ Մեզնի յուրաքանչյուրի առօրեական կյանքը, հավատացեք, ոչինչ չէ երկրին սպառնացող այս մարտահրավերների առաջ։ Մայր Հայաստանը պայքարի կոչնակը հնչեցնում է յուրաքանչյուրիս մեր իրավունքները, նաև պարտականությունները։ Դուրս եկեք փողոց, մայիսի 9-ին երկրում պետք է մթնոլորտը շեշտակի օրեն փոխվի, մենք բոլորս փողոցում անելիք ունենք, մենք պետք է ցույց տանք աշխարհին և ներքին դաշտում, որ հայ ժողովուրդը ունի իմունային համակարգ, որ մեր ներսի գանգրենան, մի օր մաքրելու ենք, մի օր տեղ ենք կանգնելու մեր երկրին, այս ծնկի եկած, այս նվաստացած, այս խայտառակ իրավիճակից մենք պետք է դուրս գանք, ուրիշ տարբերակ չկա, անկախ դրանից նախկինում ով ում է համակրել, ում է հակակրել, ով ումից է հիասթափվել, այժմ պայքարը սոսկ քաղաքական չէ, Հայաստանի Հանրապետությունը ունի յուրաքանչյուրիս հոգացության, նվիրումի և զոհաբերության կարիքը, բայց այդ զոհաբերությունը պետք է լինի Երևանում պայքարի մաս կազմելու միջոցով, հակառակ պարագայում այս իշխանությունները մեր պետականությունը և յուրաքանչյուրիս անձը զոհաբերելու են սահմանի վրա։ Դա թույլ չտալու համար մայիսի 9-ին մայր Հայաստանը կոչ է անում։ Միացեք! Հարգելի հայրենակիցներ, Մայր Հայաստան շարժումը ակցիաները իրականացնում Երևանում և մարզերում։ Նպատակը մեկն է, հստակ տեսակետ հայտնել, որ դեմ ենք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին, որը լրջագույն սպառնալիք է դառնալու ոչ միայն Տավուշի մարզի, այլև ամբողջ Հայաստանի համար։ Հարգելի շենգավիցիներ, մենք առաջին օրը չէ, որ ձեզ հետ անմիջական շփման մեջ ենք մտնում։ Մենք պարզ երեսով ձեզ ներկայացել ենք ընտրությունների ժամանակ, ընտրություններից հետո և այս օրերին։ Մենք այն ժամանակ ենք զգուշացնում, որ անվտանգային լրջագույն խնդիրներ կան և պետք է միասնական ջանքերով մերժել վարվող ապազգային քաղաքականությունը։ Հիմա մենք տեսնում ենք, որ տեղի է ունենում միակողմանի զիջումը Հայաստանի անվտանգության համար։ Հարգելի հայրենակիցներ, սիրելի շենգավիցիներ, սա ընտրությունների պրոցես չէ, մենք էլ այն ուժը չենք, որ միայն ընտրությունից ընտրություն է ձեր հետ հանդիպում ու փոխ դուրս գալիս։ Հիմա Հայաստանի համար օրհասական վիճակ է և մեզ պարտադրվող միակողմանի զիջումները կարող են սպառնալիք դառնալ ոչ միայն Տավուշի, այլև բուն Երևանի համար։ Շենգավիթը և Երևանի մյուս շրջանները պետք է իրենց ձայնը բարձրացնեն և մեկ մարդու պես մասնակցեն մայիսի 9-ից սկիզբ առնող համաժողովրդական պայքարին։ Մենք համոզված ենք, որ միասնական ջանքերով և մեծ ցանցերով կստիպենք իշխանություններին հրաժարվել հնարավոր ուժի կիրառումից և հումանիտար միջազգի արկայության պայմաններում կստիպենք նրանց հեռանալ իշխանությունից և Հայաստանում կձևավորվի նոր կառավարություն, որը կապահովի անվտանգություն և խաղաղություն։ Մենք համոզված ենք, որ նոր իշխանության պարագայում հնարավոր կլինի կազմակերպել ազատ ու լեգիտիմ ընտրություններ, որի արդյունքում արդեն
յուրաքանչյուր քաղաքացի կարող է իր համակրանքից ելնելով կատարել իր քայլը և կատարել իր քվեարկությունը, բայց այս պահի բոլորիս խնդիրը պետք է լինի կանգնեցնել նախ միակողմանի զիջումների քաղաքականությունը, ապահասնել առանց ցնցումների անարյուն խաղաղ իշխանափոխության, որից հետո արդեն մենք կմտածենք նոր քաղաքական դաշտի ձևավորման և իրականացնենք նոր քաղաքականության մշակման քաղաքականություն։ Հարգելի հայրենակիցներ, Տավուշում տեղի ունեցող զիջումները միայն տավուշցիների խնդիրը չեն, դուք պետք է անմասն չմնաք հանուն Հայաստանի ու հանուն Տավուշի մղվող պայքարին։ Եթե մենք զիջեցինք, ապա կզիջենք ամբողջությամբ։ Եթե մենք մտածենք, որ Տավուշցիների խնդիրը դա միայն իրենցն է և մենք անելիք չունենք, ապա կընկնենք Արցախի օրը։ Շատերը մտածում ենք, որ եթե Արցախը հանձնվի, որ եթե Ադրբեջանի ախորժակը Արցախի մասով բավարարվի, ապա մենք կունենանք խաղաղություն և անվտանգություն։ Կյանքը ցույց տվեց, որ դա ճակատագրական սխալ էր, և այդ սխալի հետևանքները հիմա մենք բոլորս տեսնում ենք։ Հարգելի հայրենակիցներ, Տավուշը բոլորինս է, Հայաստանի Հանրապետության պաշտպանությունը բոլորի սուրբ պարտականությունն է։ Մենք պետք է միասնական ջանքերով, միասնական ներժումով ստիպենք այս իշխանություններին հրաժարվել այդ քաղաքականությունից և իրենց կառավարական աթոռներից։ Մենք ձեզ կոչ ենք անում միանալ, որպեսզի փոխել այս վտանգավոր իրավիճակը։ Միացիր! Որ փոխել! Միացիր! Որ փոխել! Միացիր! Որ փոխել! Միացիր! Միացիր! Սիրելի շենգավիցիներ, Մայր Հայաստան ժողովրդական շարժման անդամները սիրով ողջունում են բոլորին և հիշեցնում, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է միասնական ուժերով պահենք հայկական։ Հայաստանը միշտ դարերի խորքից եղել է հայկական և միասնական ջանքերով պահելու ենք հայկական։ Հիշեք մեր տոները, մայիսյան հաղթանակները, եռատոնը։ Հիշեք, թե ինչպիսի հպարտությամբ էր Հայաստանի Հանրապետությունը հրապարակում դիմավորում ռազմական շքերթը։ Այսօր մեզ ասում են, որ այլևս հայ զինվորը չպետք է պահի հայոց սահմանը։ Տավուշում կանգնելու է Թուրքի ազգերը, սահմանապահի անվանդակ։ Արդյոք դուք, սիրելի շենգավիցիներ, անվտանգ եք ձեզ զգալու, երբ որ Թուրքի ազգերը կանգնելու է մեր Տավուշի սահմանին։ Արդյոք դուք դեմ չեք Տավուշի հանձնմանը։ Սիրելի շենգավիցիներ, լինենք ակտիվ, լինենք միասնական, հեղեղենք սոցիալական հարթակները, դեմ եմ Տավուշի միակողմանի հանձնմանը հեշթեգերով, բոլոր սոցիալական հարթակներում անհրաժեշտ է լինել ակտիվ, բայց ավելի կարևոր է ռեալ կյանքում, իրականում, միանալ հանուն Տավուշի մեկնարկած պայքարին, մասը կազմել Հայաստանի Հանրապետությունը ազատագրելու այս վսեմ վեհ գաղափարով մեկնարկած պայքարին, աջակցել պայքարի մասնակիցներին, թխել մեր ողջույնները, սիրելի շենգավիցիներ, ձեր կողմից ամբողջություններով այս պահին եկեք ողջունենք Տավուշից մեկնարկած Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ Երևան եկող հանուն Տավուշի շարժման բոլոր մասնակիցներին, նաև ձեզ
հայկական, հայկական ենք պահելու մեր մայրաքաղաքը Երևանը, հայկական ենք պահելու Շիրակի մարզը, Լոռու մարզը, Գեղարքունիքը, Վայոց ձորը, Սյունիքը, Արարատը, Արմավիրը, Արագազոտնը, Կոտայքը այս պարագայում միակ մարզն է, որը չի դառնա որևէ պարագայում սահմանամերձ։ Սիրելի շենկավիցիներ, Մայր Հայաստան շարժման անդամներով, կրկին ողջունելով բոլորին, հորդորում ենք լինել ակտիվ, մասնակցել մեկնարկած պայքարին, մասը կազմել պայքարի և արժանապատվությամբ այս հաղթանակը պսակել հայի հաղթանակով։ Մենք իրավունք չունենք մեր հերոսների արյամբ պահված, ազատագրված, դարերով մեզ հանձնված մեր պատմական, պապական հայրենիքը այսօր տալ Թուրքին, հայ սիմվորը, հայ երիտասարդ տղաները, ովքեր հպարտ օրեն, որպես սիմվոր անառիկ են պահել մեր սահմանները, նորից պահելու են անառիկ, հայ սիմվորն է պահելու անառիկ, մենք բոլորս մեր պայքարով, մեր միասնականությամբ, հային վայել մարդական ու պայքարի հաղթական ոգով պահելու ենք Հայաստանը հայկական։ Ողջունում ենք բոլորին և ասում, որ մարդը կազմեք հանուն Տավուշի մեկնարկած պայքարի։ Միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք, միացեք, որ փոխենք։ Հարգելի երևացիներ, հարգելի քաղաքացիներ, սկսվում է ոչ թե քաղաքական գործընթաց, այլ համաժողովրդական շարժում։ Այս շարժումը մեր կուսակցական է, մեր ազգային համազգային շարժում է, նպատակը փրկել Հայաստանը։ Ձեզ ասում եմ, որ 4 գյուղեր պետք է հանձնենք, որ խաղաղապրենք, սուտ են ասում։ Ինչպես որ դուխով խապեցին, ասեցին Արցախը Հայաստանն է վերջ, հետո հանձնեցին Արցախը, ինչպես որ դուխով խապեցին, ասեցին, որ իշխանապողությունից հետո օլիգարխներին կպատժենք եւ ձեր կյանքը կբարելավի, եւ նույն ձեւի խապեցին, ինչպես որ դուխով խապեցին, ասում էին, որ Արցախը հանձնելուց հետո Հայաստանը խաղ է ապրում, այսօր նույն դուխով փորձում են խապել, ասել, որ սա ընդամենը 4 գյուղի խնդիր է, սա 4 գյուղի խնդիր չէ, հարգելի քաղաքացիներ, սա Տավուշի Հայաստանի ամենապաշտպանված համակարգի, անվտանգության համակարգի փլուզման խնդիր է, հայ-ադրբեջանական սահմանի ամենապաշտպանված մասը դա Տավուշն է, վրացած բոլոր տեղերում մենք ունենք խոցելի պրոբլեմ, Ադրբեջանի պահանջը սա է, որպեսզի այդ համակարգը փլուզվի, որպեսզի ճանապարհ բացվի դեպի Գյումրի, դեպի Վանաձոր, դեպի Սևան, դեպի Երևան, սա է խնդիրը, հարգելի ժողովուրդ, սա նորից եմ կրկնում, կուսակցական խնդիր չէ, սա տարբեր քաղաքական հայացքների հարց չէ, սա համաժողովրդական խնդիր է, ոչ ենք անում մայիսի 9-ին մեկ մարդու նման դուրս գալ համաժողովրդական նոր ալիքին, մենք պետք է ձևավորենք իսկապես ժողովրդական իշխանություն, ժամանակն է, որ արդեն մենք թողնենք այդ քաղաքական տարբեր տիպի կողմնորոշումները, մեր համար կարևոր է, որ մենք իսկապես գոնե մեկ անգամ ձևավորենք անկեղծ, ոչ սուտ խոսող իսկական ազգային իշխանություն։ Մայր Հայաստանը ինքը կուսակցություն չէ, Մայր Հայաստանը այս համաժողովրդական շարժման ամենակարևոր մասնիկներից է, և մենք ի սկզբանե հենց այդպես ենք հիմնել, որովհետև հասկանում ենք, որ Հայաստանի առջև կանգնած խնդիրները դա կուսակցական չեն, դա վեր կուսակցական խնդիրներ են, այդ կուսակցական խնդիրներն էլ, որ խանգարել են մինչև հիմա հասնել այդպիսի մի նպատակի, որից հետո մենք կարողանայինք ձևավորենք իսկապես հայկական իշխանություն։ Այնպես որ հարգելի քաղաքացիներ, մայիսի 9-ին բոլորս մեկ մարդու նման պետք է համախմբենք և իսկապես սկսենք նոր համազգային համաժողովրդական շարժման սկիզբը պետք է լինի, որպեսզի մենք վերջնականապես ձևավորենք իսկապես հայկական իշխանություն։ Միացիր, փոխենք։
միացի որ փոխի միացի որ փոխի միացի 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 արգելի հայնագիստեր ինչպես հայտնի է հայ առաքելական ծուփ եկեղեցին ստանձնել է Հայաստանի համար կտանք ներկայացնող գործընթացների դեմ նառնելու առաջամարտիկի դերը եկեք ողջ ունենք հայ առաքելական ծուփ եկեղեցուն մեր ծափարություններով եւ մեր սատարումով Արգելի հայնակիցներ այն ինչ տեղի ունենում Տավուշում մեծագույն սպառնալիք է ամբողջ Հայաստանի համար այս իշխանությունները ավելացնում այլ ոչ թե պակասեցնում են մարտահրավերները այդ որով ոչ միայն անվտանգության այլ նաև սոցիալ-տնտեսական կյանքով իրենք ձեզ խաբեցին բոլոր հարցերով Արցախի հարցով խաղաղության հարցով անվտանգության ապահովման հարցով գների իջեցման խոսման հարցով խաբեցին ու բարձրացրեցին ավտոկայանատեղիների գները խաբեցին ու բարձրացնել են ցանկանում քաղաքային տրանսպորտի գները Խաբեցին ու փոքր միջին բիզնեսի համար թանկացնում են հարկերը։ Ուզում են կոստականում վերացնել շրջանառության հարկը։ Հիմա էլ ամենամեծագույն խաբեություններից են հրամցերով հայտարարելով, որ Տավուշում սպասվող դիջումները Հայաստանի համար կարող են ապահովել խաղաղություն և անվտանգություն։ Մենք համոզված ենք, որ Տավուշի խնդիրը, եթե թշնամին իր ուզած ձևով լուծի ու մարսի, ապա հերթը հասնելու է մյուս բնակավայրերին։ Սիրելի քաղաքացիներ, արգելի շենգավիցիներ, թույլ մի տվեք ձեզ խաբել, թույլ մի տվեք, որպեսզի այս իշխանությունը բերի նոր պատերազմ, Նոր զոհեր, նոր կորուստներ, մենք համոզված ենք, որ եթե միասնական ջանքերով կարողանանք ձեզոքացնել Հայաստանի սպառնացող մարտահրավերները, ապա կարողանալու ենք ունենալ իրական ու բնական դաշնակիցներ, կարողանալու ենք ապահովել խաղաղություն և անվտանգություն։ Արգելի շենգավիցիներ, անտարբեր մի մնացեք անուն Տավուշի մղվող պայքարին մայիսին իմ մեկ մարդու պես մասնակցեք սկիզբ առնող համաժողովրդական պայքարին ես ձեր ձայնը բարձրացրեք անուն մեր երկրի անվտանգության և խաղաղության Նիկոլ Փաշինյանը պառակտել ու մասնատել է մեր հասարակությանը, հիմա էլ պառակտում ու մասնակցում է Հայաստանի Հանրապետությունը և նոր սպառնալիքների առաջ է կանգնեցնում մեր երկիրը։ Արգելի հայրենակիցներ, մենք միասնական ջանքերով, միահամուռ ուժերով պետք է ներկանգնենք Տավուշի համար մղվող պայքարին, Քանի որ դա Հայաստանի ու Երևանի համար մղվող պայքար է։ Եթե մենք մենակ թողնենք չորս գյուղերին, հետո ինքներս ենք մենակ մնալու թշնամու զինված բանակի դեմ։ Երևանը շատ կարևոր առաքելություն ունի, որպեսզի կարողանա իր բողոքի ձայնը բարձրացնել և դեմ դուրս գալ այս սիճումնային քաղաքականությանը, արգելի հայրենակիցներ, մենք պետք է միասնական ջանքերով ներժենք
Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը, մեր ենք սուտտու կեղծիքը, մեր ենք հեշտամու պարտադրած օրակարգը, մենք թե մենք Տավուշում իրականացվող միակողմանի զիջումներին և բոլորիդ կոչ ենք անում ձեր ձայնը բարձրացնել, ոտքի կանգնել, չլռել և նպաստել մեր երկրի համար անվտանգ ու խաղաղ հույցանը։ Միացի Միացի Որ փոխե Միացի Որ փոխե Միացի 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 Սիրելի շենգավիցիներ, ձեզ ողջունում է Մայր Հայաստան ժողովրդական շարժումը։ Նախորդ տարվա սեպտեմբերին մեկ ժամից այցելել ենք ձեզ անվտանգության վերաբերյալ հանձնաժողով։ Մեր նախազգուշացումները ցավոք դարձան իրականություն, հայաթափվեց հնամենի Արցախը։ Այժմ ֆիզիկական գոյության սպառնալիքը պատոհասել է Տավուշի 4 գյուղերին, որը սպառնում է լինել շարունակական Գեղարքունիքով, Վայոց ձորում, Արարատում, Սյունիքում և առհասարակ օրվա իշխանությունները հնու հնազատ կատարելով Ալիևի շանտաժը չեն դակցնում, որ անգամ իսկ այդ զիջումները չեն բերելու խաղաղություն։ Սիրելի հայրենակիցներ, Մայր Հայաստան ժողովրդական շարժումը իր լիակատար աջակցությունը հայտնելով Տավուշը անուն հայրենիքի շարժմանը այսօրերի փողոցներում բոլորիդ կոչ է անում անմասն չմնալ համաժողովրդական ընդվզման ալիքին։ Մայիսի 9-ին երկրում իրավիճակը կտրուկ փոխվելու է և հայրենատեր, իրավատեր քաղաքացիները իրենց ձայնը բարձրացնելով դեմ են կանգնելու միակողմանի զիջումների։ Մայր Հայաստան ժողովրդական շարժումը բոլորիդ կոչ է անում գիտակցել յուրաքանչյուրիս պատասխանատվության աստիճանը։ Ուրիշները մեր փոխարեն չեն լուծելու մեր խնդիրները։ Մայր Հայաստան ժողովրդական շարժումը բոլորին կոչ է անում միանալ համաժողովրդական պայքարին, ընդվզել միակողմանի զիջումների դեմ, կասեցնել այս պետականակործան ու խայտառակ ընթացքը։ Սիրելի հայրենակիցներ, մայիսի 9-ին բոլորս փողոցներում մեր վճռական ոչը պիտի ասենք ու կասեցնենք այս համաժողովրդական ընդվզման արժանի իրավիճակը։ Մայր Հայաստան ժողովրդական շարժումը բոլորիդ կոչ է անում անտարբեր չլինել, սեփական բողոքի ձայնը բարձրացնել, թե սոցիալական ցանցերում, թե աշխատանքային և ուսումնական միջավայրերում, թե կանգնել երկրի հակառակ պարագայում այս թվացյալ խաղաղությունը խաղաղ կարող է խաթարվել։ Արդացի տակ են հայտնվել Հայաստանի արտաքին աշխարհին կապող կոմունիկացիաները, գազատարը, ինտերնետը, Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը։ Տավուշը և Լոռին հայտնվելու է հեշտամու ուղիղ նշանառության տակ։ Ուրեմն, միացեք մեր պայքարին, որ փոխենք այս իրավիճակը։ Միացեք! Որ փոխենք! Միացեք! Որ փոխենք! Միացեք! Որ փոխենք! Հարգելի հայրենակիցներ, սիրելի շենգավիցիներ, այնիշ տեղի ունենում Տավուշում չի կարող մեզ անտարբեր թողնել։ Սա միայն Տավուշի խնդիրը չէ,
Սա Հայաստանի Հանրապետության անվտանգության խնդիր է, որը պետք է լուծենք միասնական ջանքերով։ Հարգելի հայրենակիցներ, Տավուշը պետք է տեսնի, որ ինքը մենակ չէ, որպեսզի վաղը մենակ չմնան Գեղարքունիքի, Սյունիքի, Լորվա և մյուս մարզերը, որպեսզի հետո մենակ չմնա Երևանը։ Այն ինչ մեզ պարտադրում են իրականացնել, ոչ թե սահմանազատում ու սահմանագծում է, այլ միակողմանի զիջում է, որը հանգեցնելու է նոր զիջումների և նոր կորուստների։ Հայաստանի իշխանությունը պարտություն ու կորուստներ է բերում։ Հայաստանի իշխանությունը խոստանում էր խաղաղություն Արցախում, բայց ստացանք Արցախի կորուստ և 120,000 փախստականներ։ Հիմա նույնը նրանք անում են Տավուշի մարզում, խափում են, թե իբր խաղաղություն ու անվտանգություն են ապահովելու, բայց ստանալու ենք նույն պատկերը, ինչ եղավ Արցախում։ Հետևաբար, որպեսզի Հայաստանն էլ Արցախի ճակատագրին չարժանանա, մեր միասնական ջանքերով, միահամուռ գործողություններով և հստակ տեսակետով պետք է մերժենք Տավուշում միակողմանի զիջումները և թե մարտահրավերենք օրվա իշխանության վարած քաղաքականությանը։ Հարգելի շինգավիցիներ, այս 9-ից սկիզբ առնող համաժողովրդական պայքարին ձեր մասնակցությունը բերեք և ապահովեք Երևանի անվտանգությունը, Տավուշի անվտանգությունը, Հայաստանի անվտանգությունը։ Մենք ձեզ կոչ ենք անում, միացիր, որ փոխեք, միացիր, որ փոխեք, միացիր, որ փոխեք։ Հարգելի հայրենակիցներ, մենք այս պահին ավարտում ենք մեր Երևանի Շենգավիթ համայնքում, մենք իրազեկում իրականացրեցինք, նաև կոչ արեցինք քաղաքացիներին, որպեսզի իրենք իրենց ձայնը բարձրացնեն և չլռեն Տավուշում տեղի ունեցող իրադարձությունների կապակցությամբ։ Ինչպես հայտնի է, Տավուշը հարուն հայրենիքի շարժումը նախատեսել է հավաք մայիսի 9-ին Երևանում։ Մենք բոլորս մեր մասնակցությունն ենք վերելու և մեր Հայաստան շարժումը իր բոլոր ռեսուրսներով աջակցելու է Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը և կոչ է անում քաղաքացիներին ակտիվորեն մասնակցել այդ գործընթացներին և իրենց ձայնը քաղաքացիները պետք է անպայման բարձրացնեն, որովհետև սա արդեն բոլորիս խնդիրն է, սա միայն Տավուշի 4 գյուղերի խնդիրը չէ։ Մեր ակցիաները շարունակվելու են Երևանի մյուս վարչական շրջաններում այնքան ժամանակ, քանի դեռ Տավուշը հանուն հայրենիքի շարժումը չի հասել Երևան, որից հետո մենք մայիսինից արդեն միանալու ենք շարժմանը, միանալու ենք շարժման գործողություններին և մեր ձայնը բարձրացնելու ենք Հայաստանի մղվող պայքարին, հետևեք մեր գործողություններին, մեր ակցիաներին, վաղը նույնպես դա լինելու է, մյուս օրերին էլ նույն լինելու է։ Առայժմ այսքանը, շնորհակալություն։